Հայաստանում կորոնավիճակագրությունը սփոփիչ չէ, ուստի համաճարակային կանոնները խստացվում են։ Տեղչական մարմինները խստացված ստուգայցեր են իրականացնում։ Սննդամթերքի անվտանգության տեղչական մարմինն էլ այսօր Երևանի առևտրի կետերում ուսումնասիրություն էր կատարում։ Ավելի շատ քաղաքացիները աշխատակիցները պատվաստված են, թե 17 աշխատակից ունենք, որ պատվաստված են։ Իսկ ընդհանուր քանի ուղի ունեք։ 30-ից ավել։ 30, հա։ Մնացածը բոլորը տեստավորված են։ Տեստի արդյունքները ունենք, պատվաստման թղթերը ունենք բոլորինը։ Եվ առաջին եւ երկրորդ պատվաստմանը Արևտրի այս կետում խախտում չարձանագրվեց, արձանագրություն չկազմվեց։ Սա ԱՏՄ մասնագետը խախտումների նվազումը պայմանավորում է տեղչական մարմինների ուժեղացված ծառայությամբ։ Ամենասկզբի շրջանում մենք ունենք բավականին մեծ թվով խախտումներ, գրեթե բոլոր ռազմակերպություններում, ապա հիմա դրանք բավականին փակասել են, քանի որ նրանք հիմնականում պահպանում են նշված կանոնները։ Արևտրի կետ այցելած քաղաքացիները դիմակ դնելու պահանջին չեն ըմբոստանում, վստահեցնում է մենեջեր Լուսինե Հովսեփյանը։ Նրա խոսքով քաղաքացիները գնում են նաև ախտահանիչներ։ Վաճառքը լավ է, թե սպիրտը, թե ալկոգելը, թե անձեռոցիկները, անտիբակտերիալն է։ Ունենք փոփոխություն կա, հագին շատ։ Սննդի անվտանգության տեղչական մարմինը միայն Երևանում 1000-ից ավելի շրջայց է իրականացրել, կազմել 170-ից ավելի արձանագրություն։ Տեղչական մարմինը վստահեցնում է, ստուգումների տեմպը չեն թուլացնելու, քանի դեռ բարակը չի նահանջել։ Անի Օհանյան, Վաճական Պետրոսյան, Լուրեր։